Ամանորյա եթերը շարունակում է իր աշխատանքը եւ իհարկե մենք էլ շարունակում ենք արցախյան զրույցներն, արդեն պատկերացնում ենք վեր այս պահին ձեր տներում ինչ ա կատարվում, ստի խառը իրավիճակ, վերջի ժամն ա, վերջի րոպեներն ան, խոխերքը վնատա կնգած դին, վազդամ, դին, վազդամ, բայց մենք էլ շարունակում ենք մեր տաղավարից մեր շնորհավորանքները ձեզ փոխանցելը, մանավանդ վեր շատ լուսավոր մարդիկ են եկալ, որպեսզի իրանցն հետ միասին դիմավորենք նոր 2026 թվականը։ Զրույց շարունակում ենք մոր եւ մանկան առողջության պահպանման կենտրոնի փոխտնօրեն Ստեփանակերտի։ Այսօր արդեն Երևանում Բեգլարյան բժշկական կենտրոնի ամբուլատոր ծառայության ղեկավար, մեր եւ ձեր ամբողջ Արցախի կողմից շատ ճանաչված, սիրված բժիշկ Էդուարդ Ղահրամանյանին հետ։ Պարուգյուն։ Պարուգյուն բժիշկ, ես շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ մեր հրավերը ընդունալը, ու պատկերացնում ես ամսի 31-ի այս ընդհանուր վազքը, այս գիտում վեր դուք էլ շատ լավ ավանդույթներ ունիք, նախ դա զբաղված կինեն, մի քանի ստի րոպեյավ հսցրալը կյակ մեր կողք ապրիկ։ Դե դու սիրում ես, как всегда, ինձ դիպի ներատությունից բերից ստեղ։ Հա։ Ես էլ կարում չեմ քեզ ատկազանում։ Դրան հենց հատե այդ տրամադրվածությամբ էլ շատ ձեզ պահավականչում ստեղ, մի պատար օզում զրուցանինք, բայց կուզի մինք ուչիր այս քսորվա օրը հունց ա սկսալ, դեկտեմբերի 31-ը, ինչ անցուդարձավ, ինչ էմոցիաներ ավ, ինչ Դե դու պատկերացնում ես, սեպտեմբեր, 31-ը դեկտեմբերի հունց կարող ա սկսել вообще։ Եմ կացալ, մի стакан кофе, как всегда։ Չէ, сначала ջուր, դու գնաս ես խփնված եմ ջուրին, առանց դրան կարում չեմ։ Մի стакан кофе, բայց հարամլող կոնլեծեն։ Ես ես սկսամ իմ գործից, որտեղ դու գիտում ես, պեներկա վեր ես դա միշտ ամեն տարի անում եմ։ Պարտադիր։ Մանավանդ վեր իմ աղջիկս միշտ հանցանում է վեր անգլից այդ օրերի կյամա մեր կողքը։ Այս դենում էլ եղավ։ Այսինքն այդ ամանորյային ընտանեկան մթնոլորտը լող հավաքվալը։ Հա, գիտեմ, մեր տանը դի ա ընդունված, վեր մուկը Նովի գոդը միշտ տանենք։ Լավ, իսկ եթե զգացմունքներից խոսենք, եթե նախկինում լող հավաքվելիս եկել Ստեփանակերտի ձեր տանը, իշտեղ խոխերքը մծացալն, ձեր մանկությունը, ձեր սիրելի փողոցները, սոր արդեն Երևանում եք հավաքվալ, իհարկե տարբերությունը շատ մեծ ա, այդ զգացմունքներն ստի յուրն այդ հակադրում չի, թե այդ պահը ոնց եք, Ես քեզ դի ասեմ, դու հասկանում ես, վեր այդ փախստակ, ոչ այդ փախափախին վախտա, հասկանալի ա, վեր դա շատ դիժեր ա ամեն ինչ քեզ հետ բերիս։ Բայց պեներկա վեր ես բերալ իզն հետ, դա первый սփռոցն ա, новогодний, վերը մեր տանը միշտ ընդունված ա եղել, եւ դա ես իզն հետ երեմ կալել, ու ինձ թվում ա դրանով Այդ սփռոցը վեր սեղանին գցում եք, Այո։ տանը դենի կյամա, համ ու հոտը կյամա։ Естественно։ Շատ լավ։ Իսկ ամանորյա ինչ բեներ ալ, ավանդույթներ ալ, բժիշկ ձեր մանկության տարիներին, վեր սոր կարիք մե ձեր հիշողություններով կիսվիկ մզնը հետ։ Ես, честно говоря, եմ վախտը Новый годы совсем очень удивил։ Во-первых, ձյուն ա եղել, давай սկսենք տղան։ Մուկ առանց ձյուն Новый год ես вообще հիշում չեմ գուջիր վախտս։ Ու ինձ դի միշտ գիմս ինչն ա հետաքրքիր ա, վեր մեր պիտաչոկին յոլկան, այն մեջտեղը յոլկան, դու հասկացիր, վեշ թա հետո վերն էլի սնել ա։ Դա մզետի միշտ դա ա եղել մեր քաղաքին յոլկան։ Առաջինը զարդարելիս են, Այո, ես վեր խոխ ա եմ ելել, ես միշտ սպասել եմ ելել դրան, որովհետև մխել ա ուսանողներ գալիս են ելել այդ վախտը։ Ու ես հիշում եմ այդ, ոնց քեզ ասեմ, այդ մթնոլորտը вообще։ Մեծ-մեծ самодельный սանգոցով, պատկերացնում ես դու, Լենինի փողոցից, որովհետև կատոկ ա ելել այդտեղ, իրոք սառն ա ելել։ Հատե տղան նստելիս են կլել, где-то իր մզմուկը խոխ ա եկել, մեզ նրանց գյուրգյումը նստեցնեց, ու դե քշնալից մինչև այդ յոլկա։ Հատե Լենին փողոցը հետո ոնց ա կոչվել, որպես Վազգեն Սարգսյան։ Վազգեն Սարգսյան, այսինքն դիերեն, մենք այդ եկեղեցու Այո, հատվածից այո, մինչև վերջը, մինչև բեն։ Հատե դի ա ելել։ Ահա։ Так այդ что ամենատաք, ամենաջերմ հիշողությունները Դա մինգել обязательно մանդարինին համը։ Ու այդ վետը, потому что այդ վախտը դու հասկանում ես, տիպ особый մենք հունց մենք էդի չլիլ է։ Ամեն ինչը պրոբլեմ ա ելել ճարել ա։ Մինգել Պեպսի կոլին համը։ Բժիշկ, ես գիտում վեր դուք տեսակավ հենց մարդ եք, վեր սիրում եք արմատներին այդ կապը պահել, դա ոչ միայն հայրենիք ասվածի մասին ա խոսքը, այլ ընտանեկան արմատներին այդ մծին հարգող, մծին տեղը գիտող, դա ծնող, բաբո, դեդո, որովհետև մեր տարիների շփումների ընթացքում ես հաճախակի իմել ալ լիտի այդ պատմություններ սկնալիս բեն։ Կա ինչ վեր մի բեն վեր ծնողից կամ ավելի քամակինանք դեդոյից, բաբոյից մնացած ասած, ինչ վեր բեներ, վեր մինչև սոր դուք տա անում եք ձեր տանը արդեն ձեր խոցն հետ, կամ էլ անում չեք, բայց շատ կոզիկ անիք, բայց պրոստը ամեն օր հիշում եք դրա մասին։ Եշի կա մի հատ թխվածք, վեր ես բաբոյս անայմ սվերալ, միշտ մենք ամեն տարի տա թխում, բայց տա թխում մինակ Новый год-ը։ Ահա։ Սորեր եք թխալ տա։ Այո, естественно։ Էդ ինչ թխվածք ա։ Էդ վերնա։ Скорее всего, դա այսինքն իմ двоюродный քվորս բաբոյին ռեցեպտն ա։ Ահա։ Վերը եթե դե Ղարաբաղից գլուխ գիտում եմ, Հասան Ջալալյաններին ինքը տրնում ա աղջիկը։ Ահա։ Կոչում ա Կուտուզով այդ պիրոգը։ Դե ինքը համ կրեմն ա ճողոպոր, համ մեջն ա, в общем, շատ համ ա, վայ թե հեչ, բայց տարին մի հատ եմ թխում, որովհետև խոխաս անգլիցքի համա մինակ տա ա ուտում։ Դուք ձեր թերքավը թխում եք, պապան թխում ա, բա մաման Վեճ մի դեն ինչ կյան, խնդրում եմ, մաման թխված չթխում։ Հա, ինքը պատրաստ սեքսի ինի։ Մեր մաման կամ սալատ պեն սարքը, բայց թխված սիրում չի թխել։ Ահա։ Սոր բայց հստրալը կետքան, մենք հենա պատրաստ մնամ Обязательно, մեր առավոտ երկենենք օտեն։ Ահա, շատ լավ։ Իսկ Ստեփանակերտի ամանորյա այդ ընդհանուր այդ հիշողություններից էլ ինչ ա սոր մզնը հետ կկիսվիք, ձեր տնից, ձեր մանկությունը, մանկության ժամանակներից։ Այ, շատ դժվար է գնաց, потому что մխել ա մարդ уже կավիճ, естественно, մզնը հետ։ Ու մխել ա մարդկանց մոք թողավանք դեղ տրանետի, ամեն տարի ինչ վերտի մինձևի համուրխանումս, естественно, потому что քեզենից խոխատու պարտավորս ինչ վեր բեներյանից, բայց в то же время, естественно, այդ մարդկանց միշտ հիշում ես, լետի դա հնարավոր չի, потому что դու վեր հասկանում ես, դու խոխ այս ելել, վեր քեզ ելել ա ծնող, դա совсем ուրիշ ամանոր ալել, բայց մենք դու ինքդ ես ծնող, соответственно, դա совсем ուրիշ ամանոր ա։ Բայց մինա այդ общий, հենց քեզ այսին բեներ կա, վեր դա երևի միշտ ելել ա մեր այդ խրաված ին վտը, միջը մեքենա կթումս, որտեվ գիտեմ չում, մեր մս երևի ուրիշ ելել, խաբար չեն, ես դի մս ուրիշ տեղ կերած չեմ։ Ու ես հիշում վեր, նու շրջաներում պենում այդքան էլ չէ, այլ ավելի շատ քաղաքումը, պետական շենքերին, բալկոններումը մստի մին մաղալները տիրեց, обязательно։ Բալկոններումը։ Մաղալները տիրեց, հա, պրիտոմ են տիերի էտաժները, մաղալները կախտված։ Հա, հա, զի դուսնգած։ Դուսնգած, в общем։ Դե благо мы первый этаж մենք ապրելիս, բայց դա խնդիր չի լել, так Դուք քրալողջին ծոխավը։ Այո, так что նորմալ է, բայց ուզում այսի մին այդ հոտը столичный սալատին համը обязательно։ В общем, ու, естественно, մամուս թխվածներին համը։ Շատ լավ։ Սոր դուք, շատ ուրախ ենք, որ ձեր գործունեությունը շարունակում եք Երևանում, սկզբից նշեցի Բեգլարյան բժշկական կենտրոնում, ու ձեր գործը հանց գործավեր, դե ամանորն էլ ինքը նոր տարեակյամ, դի մի տեսակ նոր կյանք ա սկսվում, ուզում ես ինչ որ թեզա տարեն պլանավորիս, բայց եթե դա մզետի տարեն մին օրն ա, ծզետի երևի, գիտեմ, շաբթվա մեջին մի քանի օր ա ինում, երբ որ նոր կյանք ա ինում, նոր, խոխան լույս աշխարհակյամ, ձեր ցերքավը, ստեղ էլ աշխատանք ձեզ քմեգ է անում, որպեսզի դուք մնաք այն, ինչ վեր դեղը քիլել։ Այդ աշխատանքը ինչքան ա ձեզ ոգի տամ, ուժ տամ, որ դուք կարիք շարունակիք ապրելը, շարունակիք նոր տարի անելը, շարունակիք, գիտեմ, խոխի ծնունդ անելը, շարունակիք հիշիք ձեր հարազատներին, մամուն և այսպես շարունակ։ В принципе, դուս ասեմ, որովհետև իմ մեր գործը պատառորիշ է, էլի, գինեկոլոգներին ու ակուշեր գինեկոլոգներին գործը պատառորիշ է, որովհետև իրոք մուք ամեն դենում տեսնում եք տա խոխան հունց ա ծնվում, ու պրիտոմ տեսնում չեք մինակ հունց ա ծնվում, այլ տեսնում եք այդ 9 ամսը հունց ա այդ հղի տանում, ձևավորում ու արդեն նոր ծնվում։ Ստեղ, естественно, դա ինձ շատ օգնում է, потому что ես պատկերացնում չեմ вообще առանց գործ հունց կարելի է իմ գործս, в принципе, ու ես շատ ուրախ եմ, որ այս քամպիներից հետո всё-таки մարդիկ, մեր ղարաբաղցիները շարունակում են ամուսնանալ ու խոխա բերել։ Ու իրոք, հա, իրոք, ու այդ մարդիկ даже հյուր խոխա ել, почему-то մենք որոշում են էլի խոխա ունենալ։ В принципе, какой-то парадокс ա ինձ էդի, բայց մինա երևի կյանքը շարունակում ա, ու դա ավելի դյուզ ա։ Потому что մեր հայերը մինակ տի պիտի մնան, ուրիշ ձևի դա հնարավոր։ Իսկ ամեն խոխի լույս աշխարհ կյալը դա ինչ ա ձեզետի։ Ես ինձ շատ եմ դրա մասին մտածում, գիտում ես, որ именно այդ մոմենտը դոկտորը ես եմ ելել, այդ խոխին ես եմ первый տեսալ։ Ինչպես տիպերներ երևի այդ կապը մնամ ա, որովհետև, честно говоря, ես շատ շնորհակալ եմ իմ սաղ պացիենտներից, որովհետև մուք սաղ կյանքը մնամ եք հինգերունք։ Դի խնդիր ինձ ինում չգիտեմ, может быть, դա ինչ որ Դա հենց պարտադիր պայման ա ձեր կողքը։ Երևի հա։ Երևի հա։ Շատ լավ։ Այդ ամեն ինչով հանդերձ, եթե ես մենք հրցնիմ ասի, արդեն մի տեսակ տրամաբանական ինձ էդի պատասխանը նայ, բայց ամեն դեպքում կոզին վեր դուք տա ասիք, եթե ամանորյա հրաշքին ու առհասարակ հրաշքին հվատումը կթա չէ, ենթադրում վեր պիտի ասիք հա, որովհետև խոխի լույս աշխարհկյալը դա արդեն հրաշք է, դա արդեն կախարդանք է։ Այդ հրաշքների հավատը ուզում տեսնամ մենակ խոխի լույս աշխարհկյալին է դա կապված, թե ամանորի հրաշքին էլ եք դուք սպասում եւ հվատում։ Может быть, որոշ մարդիկ կծիծաղեն, բայց ես մինչև մի իրոք հվատում դետ մառոզի։ Ահա։ Վերեսակյալուա ձմեռ պապիկը։ Հա, որովհետև ես հավատք ունիմ եւ ես հավատում դրան եւ մինակ ոչ թե խոխի ինչը։ Конечно, ես տի օր չկա, վեր աղոթք չանի։ Ու խնդրին վեճ վեր Աստված այն կնանոցը հյուր խոխա ունի վեճ տամ։ Ամել չկամ, այդ թեմից խոսից ու հուզվիս վեճ։ Բայց в то же время դե ինչ էսի в Новый год մինակ единственное то հասկանում ես ինչ մասի ես կարող մտածի։ Может быть, այդ հրաշքը կարող է ինի ու когда-то նորից պիտի գտան Ղարաբաղ կարել չում ասի։ Կոզիմ հասեմ ենք, բայց ասիկ, սոր ինչ հրաշքի եք սպասում։ Սոր ինչ ամենամծ երազանքը վերնա վեր դուք սե մի քանի ժամից արդեն գիշերվա 12-ն է, ձեր ասած այդ հեքիաթը իննեն է, ձմեռ պապիկը յուրան կախարդական փայտիկավ եւ այլն, ձեր ամենամծ ցանկությունը։ Ես ամենամծ ցանկությունը միակ մինա վեր սաղ աշխարհքում կռիվները պրծնել։ Խաղաղություն։ Հա, միայն խաղաղություն, ուրիշ ոչ մի բան։ Որտեւ մարդը դրան հետ չի ստեղծված։ Մարդը ստեղծված է վեր բարի պիտի անե, բայց ոչ թե մարդու սպանե։ Тем более այդ նույն մարդը Աստված ստեղծալ է յուրան նման, չէ, դի կարելի չի вообще վերաբերված կյանքին հետ։ Всё, ուրիշ ոչ մի բան։ Շատ լավ, եւ մեր զրույցը արդեն մոտիկամ է յուրան ավարտին, բայց վերջում նաեւ մի քանի ստի կարճ հարց ու պատասխան։ Մեր հեռուստալույզով ասած բլից հարցեր, պատրաստ եք մեր բլից հարցերին։ Իհարկե, դա առաջինը հենց այդ եմ ուզում հրցնի, վեր ժամը 12-ին ձեր ամենամծ ցանկությունը դա խաղաղությունն է։ Վերօրինակ նստում եք ամանորյա սեղանին, դե քիչ թե շատ նախ ինչ վեր բեներ տիրած այնում, ձեր թխվածքն այնում, ուտելիքներ այնում, դերս առաջինը ուտելիքներից ինչ։ Զեյթուն։ Առաջինը զեյթունը կոտում։ Կանաչ թե սև, թե կերմուր։ Կապ չունեմ։ Любой։ Մանկական ամենասիրելի հիշողությունը ամանորյա։ Այ, օպիտին Պեպսի կոլան մանդարին։ Նախընտրում եք նոր տարվա գիշերը տանը մնաք, թե դուսկյակ։ Տանը։ Միայն տանը։ Ահա, խե։ Գյում չեմ տան, մզետ ընտանեկան, ինչպես դի ավանդույթ ունեք, վեր նոր տարվա գիշերը ընտանիքով դուսկյակ։ Իսկ եթե այդ ամանորյա գիշերը այդ նորից կամենք հրաշքներին, ասում եք վեր դուք հվատում եք, ուրեմն հվտացիք վեր այդ հրաշքը ինականա եւ մի հատ մծ նպատակ պիտի իրականություն դառնա։ Ու դուք մի մարդու ուզում եք ասիք շնորհակալություն, ու այդ ամանորը ծստամ այդ հնարավորությունը, հուվանական այդ մարդը վեր յուրան ուզում եք ասիք շնորհակալություն եւ խե։ Իմ կնեգից, որովհետև դեկտեմբերի 24-ին ինձ դե առաջ խոխան ծննդաբերել է։ 5 տարուց հետո, մոտ 5 տարի սպասանք այդ Երկար սպասված առաջին խոխան ծնվալը, հենց նախաամանորյա Այո, Christmas Eve-ին, այո։ Շատ լավ։ Եվ վերջում ձեր բարեմաղթանքը, շնորհավորանքը, սպասելիքը 2026 թվականից։ Կոզիմ լոխ առողջ ինին, կոզիմ լոխ խաղաղության մեջ ինին, կոզիմ խաղաղությունը ոչ թե ինի գիտեմ չում երկնքից, այլ նաև խաղաղություն ամեն ինչում։ Իրանց տիրույրկերում, իրանց մտածելում, իրանց սրտերում, իրանց ընտանիքներում եւ կոզիմ լոխջին անպայման Աստված խոխատան։ Շատ լավ, ամեն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ տաղավարում բժիշկ Էդուարդ Ղահրամանյանն է եւ սոր ինքը շատ կարեւոր թեման կենտրոնացրա շատ կարևոր արժեքի իրա, դա ընտանիքն է, վեր պիտի ամանորը դիմավորենք ընտանեկան շրջանակում եւ փորձենք պահենք այդ ընտանիք գաղափարը։ Շնորհավոր գալիք ամանոր եւ Սուրբ Ծնունդ։